Բարեցեց Արման ջան, շնորհակալություն, որ հրավիրեցիք մեզ ձեր գրքույկի շնորհանդեսին։ Կխնդրեմ մի փոքր խոսեք գաղափարը ինչպես ծնվեց եւ ինչի հենց մարտավարության թեման ընտրեցիք գրքույկի համար։ Շնորհակալություն, նախ ասեմ, որ որպես լրագրող ինձ միշտ հետաքրքրել է ֆուտբոլի ինձ մարտավարության կողմը, Մարտավարությունը ես առհասարակ համարում եմ ֆուտբոլի գլխավոր, ֆուտբոլի հիմքն եմ համարում եւ այդից պատճառով որպես ինձ ֆուտբոլասեր եւ լրագրող համարելու համար ավելի խորացա ֆուտբոլի մեջ եւ այնտեղ տեսա մարտավարությունը որպես ֆուտբոլի հիմք։ Պատմեմ գրքույկի մասին, գրքույկը ներառում է եվրոպական 4 գլխավոր ֆուտբոլային առաջնությունների մարտավարությունները, այսինքն այստեղից կարող ենք նշել, որ յուրաքանչյուր առաջնություն ունի իր մարտավարության առանձնահատկությունները։ Մի առաջնությունը ֆուտբոլն ավելի տեմպային է, միշտ շատ ավելի հանգիստ, ես ներկայացրել եմ հենց այդ տեմպի հանգստության առանձնահատկությունները։ Ինքը ամփոփ ընդգրկում է Պրեմիեր լիգայի, Լա լիգայի, Բունդեսլիգայի եւ Ասերիայի թիմերի մարտավարությունը, մարտավարական առանձնահատկությունները, դրանց այլընտրանքները, ճյուղավորումները, այդքան է հիմնականը։ Շատ լավ, իսկ մոտակա ժամանակներս կամ ընդհանրապես կարող են դիզայն սպասել նոր պրոյեկտներ նման թեմայով։ Երկու նմանատիպ մի փոքր այլ թեմայի վերաբերյալ ունեմ գրքույկի նախատիպեր, անպայման այս առաջինը, այսպես ասած, ինձ համար ճանապարհի բացում էր եւ հետա առաջիկայում անպայման նոր գրքույկներ կլինեն։ Պատրաստում եք հայկական ֆուտբոլի թեմայով ինչ-որ բան գրել, քանի որ դուք լրագրություն կատարում եք հենց հայկական ֆուտբոլի մեջ։ Ասեմ, քանի որ Հայաստանում ֆուտբոլը եղել է սովետական տարիներին, դա ազդել է այն բանին, որ սովետական ժամանակաշրջանում ԽՍՀՄ տարածքի երկրների առաջնություններում չեն եղել մարտավարական անջատ ձևաչափեր, այսինքն այդ մարտավարությունները վերցվել են հիմնականում անգլիականից եւ ես գրքույկում եմ նշել եմ, որ Անգլիան լինելով ֆուտբոլի հայրենիքը չի կարող չունենալ մարտավարական հստակ եւ համակարգված զարգացման փուլ։ Ուստի մի փոքր բարդ է խոսել այն երկրների մասին, որտեղ չեն ծնվել մարտավարությունները։ Ես ինչի եմ առանձնացրել 4 առաջնությունները, կան շատ ավելի այլ հզորագույն առաջնություններ, հենց այս 4 առաջնություններում են մարտավարական ճյուղերը ծնվել, նորերը ստեղծվել։ Շատ լավ, շնորհակալություն Արման ջան, հաջողություն եւ շնորհավոր գրքին անգամ։